Կլինեի բևեռի դեսենգերությունը ձեզ է ներկայացնում մեծ սյունիքիսներ մուծված անզուգական ու անարատ արենի ընտիր գինիների տեսականին, պատմական, արփահամ, մոմիկ և մեծ սյունիք, խմեք թո անուշ լինի ձեր բոլոր առիթներին։ Introducing the irresistible and refreshing drink Rolier by the renowned P&A Beverage Company. The Rolier sparkling beverage is in cherry, tarragon, orange, pear, rose, strawberry, mango, and peach.